Statt der Tochter hat Herz und Schumme, und wartet auf Bart Witz, jetzt ist noch so viel Kontext und hat sich gerade. Wohnen als Entrüstungsmeli, wohnen als Aratschikan, als Ansatz Entrüstungsmeli, die der Kuse Karakakan, ist es gesehen, ist Aschara Karakakan, Karakakan. Wurde bitte, der Bett Arrede und Hoske Gönber, ich kann schon sehr wohl die Masse, weil Himnakan Chantir, ich kann uns ja Chantir Tschech. Himnakan Chantir, Gabijoch, Petakamutian, Kurzanmann, Gautzentatze, Kassesnell, Aschanabar, Stabilisatsnell, Vichaka, ihr Kai, Porzell, Durska, Leis, Vichaka. Als kein Eis und Trüssenerin, Napataka, da wird gelernt. Als kein Eis und Trüssenerin, Merhamrutsun, Eis hat sich Pataschanatitas. Immer Zauchserti, Megasurkaro in Pastel, wo Hamrutsun mit der Pavorisan Gotzimut, Ընտրությունները, որպես պետականության այդ կործանման պրոցեսի կասեցման հնարավորություն չդիտարկվեց, այն ընկալվեց սովորական պայքար իշխանության համար։ Դրա մասին է խոսում նաև այն բազմածավալ, այդ թվում նորաբույծ դաշինքների կամ կուսակցությունների առկայությունը ընտրություններով։ Որ մենք գիտենք ինչի վրա է զարմացած։ Եթե Նիկոլ Փաշինյանի ձեռամբ ձևավորվող որոշ կառույցներ մտնում են խաղի մեջ, քաղաքական գործընթացի մեջ, ակնհայտորեն փոշիացնելու ձայները, չէ՞, ձայները փոշիացնել նպատակով, ինձ համար հասկանալի չէ, ինչու են այդ նույն ջահացին ջուր լստում շատ ու շատ ընդդիմադիր կեցվածքով հանդես եկող կուսակցությունները, ընդ որում ակնհայտ, որ որևէ հաջողություն նրանք չեն կարող արձանագրել։ Ավելին, եթե խոսքը գնում պետականության պաշտպանման, փրկության, եթե կարելի ասել, խնդրի մասին, այդ կուսակցություններից որից է մեկը առանձնացած ոչինչ չէ կարող միայնականել։ Հետաբար պետք է ընդհանրել, որ կամ պետք է ինչ-որ մեկ ընդհանուր ճակատով հանդես գան, կամ եթե դա չի ստացվում, մի խառնուեք այդ գործը։ Որովհետև կրկնում եմ, ամենամեծ խնդիրը, որ մեզանում առաջացավ, եւ որը քաղաքական առումով չեզոքացրեց, այս ընտրությունների պատմական կարևորությունը զրոյացրեց։ Դա այն է, որ շատ ու շատ կուսակցություններ, շատ ու շատ լիդերներ կներեք, իրենց շատ լուրջ լիդեր համարողներ գտան, որ իսկ ինչու ոչ, մենք էլ մասնակցենք, միգուցե մեզ մոտ եք ստացվի։ Արդյունքում մենք արժեզրկեցինք պատմական կարևորությունը, չեզոքացրեցինք այս ընտրությունների պատմական կարևորությունը։ Եվ հիմա մենք ունենք այն, ինչ ունենք։ Հայաստան պետության լինել չլինելու հարցը։ Մենք այսօր ունենք այն, ինչ ունենք։ Հիմա եթե ինձ ասում են, ով հաղթեց, ով պարտվեց, ես շատ պարզ բան եմ ասում։ Ընտրությունը կատարվում է հետևյալ երկու կարևոր հարցադրման մեջ։ Ընդդիմությունը, իդեմ պատիվ ունեմ եւ Հայաստան դաշինքի։ Առաջարկում էր, այո, իրավիճակ արձանագրում է, որ իրավիճակը բարդ է, այս անելանելի կամ մեր պետականության համար կործանարար սպառնալիքները ձևավորվել են գործող իշխանության ձեռամբ, անգործության կամ գործունեության արդյունքում, չէ՞, եւ բայց բոլոր դեպքերում այս միջակայից դուրս գալու համար պրոբլեմներ ախտարելու համար մենք պետք է պատրաստ լինենք արժանապատիվ խաղաղության ճանապարհով գնալ, սա նշանակում է մաքարել կանգնած, ոտքերի վրա արժանապատվորեն։ Փոխարեն առաջարկում են աղմուկ չդնենք, գերիները կարող են սпасել, չէ՞, ոչ ես մարդիկ մտել են 1000 հոգի մտել են մեկ բանացեն, որ դուրս գան եւ այլն, այսինքն դրա դիմաց ասում են, ապրենք չոքած։ Հասկանու՞մ եք, չոքած, կռիվ չանենք, աղմուկ չանենք, հանկարծ մեզ չխփեն։ Հասկանու՞մ եք, եւ արդյունքում ես պետք է ասեմ, որ մեր հանրությունը նախապատվությունը տվեց գոյատևել չոքած այս բանացին։ Հիմա եթե ես ասում եմ, ով է պարտվում, հասարակությունը, Հայաստանցին է պատվում, մենք բոլորս ենք պարտվել, եւ այս պարտության համար այս համը պատասխանատու են կամ մեղավորան, չեմ ուզում ասել ուրիշ ձևի, ոչ միայն նրանք, ովքեր որ ձայն տվեցին Քոչարը, Ավանին, Նիկոլ Փաշինյանին, այլ նաեւ նրանք, որոնք մնացին տանը եւ դուրս չեկան, իրանց համարելով վիզիտելի քաղաքականությունից ավելի բարձր, քաղաքականությունից ավելի բարձր, ավելի մաքուր, չգիտեմ, ճերմակ ձեռնոցներով կամ օձիկներով ապրող մարդկանց, նրանք տանուր տվեցին հայ ժողովրդի պայքարը։ Սա պատմական պայքար է։